Եթե ես ունենայի այսօր երկրորդ կյանք, ես երևի չէի ընդունվի թատերական ինստիտուտ։ Ես չտեսա հերոսներին, ես չկարդացի նրանց մասին։ Մենք չենք ստեղծել համակարգ։ Մտավորականը չպետք է անի քաղաքական քայլեր։ Մենք տանել չենք կարողանում մեր թերությունները։ Ալելույա։ Հենց այդ։ Երբ մենք պայմանավորվում էինք այս զրույցի մասին, այսինքն երբ առաջարկում է այս զրույցի մասին խոսել, փորձեցի կարճ այսպես ձևակերպեմ, ինչը աչքաթող արեցինք, որ հայտնվեցինք այս վիճակում։ Հասկանում եմ, որ շատ մեծ հարց է, բայց առաջարկում եմ, քանի որ ձեր համաձայնությունը ստացել եմ հենց այս բառերի համար, դրանից սկսենք, եւ երբ որ ասում եմ մենք, ի նկատի ունեմ իմ ձեր սերնդի խելացի գործունյա մարդկանց, որոնք կարծում եմ ինչ-որ մի պահի իսկապես ինչ-որ մի բանում կամ շատ բաներում թերացան։ Գիտեք, ես սովորություն ունեմ որևէ բան գրելիս կամ խոսելիս ասելու ենք, որովհետև այդ մենքի մեջ ես ինձ եմ տեսնում, անկախ նրանից, որքանով է կոնկրետ իմ գործառույթը եղել այդ որևէ էտապում կամ որքանով եմ ես թերացել կամ չէ, ես մենքով եմ ասում, որպեսզի չստացվի, թե ես օտարում եմ այ դուք կամ նրանք կամ բան, բայց ամենաշատը մենք ունեցել ենք բաց թողում, թե ես եղել եմ շատ փոքր երեխա այդ ժամանակ, Հայաստանի անկախացումից ի վեր բոլոր 4 կամ շարունակական թող լինի կառավարությունները խորապես թերացել են կրթության հարցում։ Ու ես կրթություն ասելով նկատի չունեմ դիպլոմները կամ դրանց քանակը կամ բարձրագույն ավարտների քանակը։ Ես նկատի ունեմ իսկապես որակական եւ դրա ներքո ազգային գաղափարական հենքի այն հաստատուն ֆունդամենտալ գոյությունը, որը չի եղել։ Ես կբերեմ զուտ իմ օրինակով, դպրոցում սովորելով, իսկ իմ դպրոցը այն ժամանակ գոնե համարվում էր լավերիցը, եթե ոչ լավագույններից, լավերից համարվող անգլիական թեկումով դպրոցներ Նորքի մասիվներում։ Եվ տեսեք 88 թվականից սկսած որքան բաներ փոխվում բոլորիս կյանքում, չէ՞։ Ես հիշում եմ, որ մայրս մեր ձեռքը բռնած տանում էր ազատության հրապարակ, օպերայի բակում մենք անկնում էինք եւ կորում էինք եւ միացում եւ ազատություն եւ բանկարկում էինք տարբեր բաներ։ 6 տարեկան երեխան կամ 4 տարեկան երեխան կամ քույրերս 8 ու մի քիչ մեծ, ի՞նչ պետք է հասկանային, ոչինչ։ Բայց կար էական չէ, մենք բոլորս իբրև ժողովուրդ այդ ժամանակ ճիշտ էինք թե սխալ, բայց կար գաղափար, հա։ Երբ որ ես դպրոցում էի, մենք այդպես էլ չանցանք նորագույն աստված պատմությունը։ Իսկ այդ նորագույն պատմությունը մեր ներկան էր։ Այսինքն ես ապրելով ներկայում եւ տեսնելով Արցախյան ազատագրական նվիրական շարժումը, երբևէ դպրոցում դրա մասին չսովորեցի։ Ես չտեսա հերոսներին, ես չկարդացի նրանց մասին։ Խոսում ենք դասագրքային իրականության մասին։ Այսինքն եթե ես չունենայի իմ մայրիկի, քերիների, հայրիկի սումնացիալ մարդկանց ակտիվությունը, եթե ես չտեսնեի նրանց իրական ապրելակերպը եւ ինքս չապրեի անլույս տարիներին եւ չհասկանայինք, որ պատերազմը պետք է դիմանանք 2 տարի եւ ավելի, եւ դրա պատճառով նաեւ ունենանք այսօրվա սերնդային բավականին լուրջ առողջական, հոգեբանական եւ նաեւ ռեպրոդուկտիվ խնդիրներ, ապա ես չէի իմանա ինչ ասել է Արցախ, ինչ ասել է Արցախի ազատագրական շարժում, եւ երբ որ ես վերջին տարիների իրադարձություններից հետո ես այսքան ցավագին ու հիվանդագին եմ տանում, ինձ շատերը հարցնում են, բայց ինչու՞ ես այդքան ծանր տանում։ Ես ասում եմ, դուք երբ չեք հասկանում, մենք ինչ էտապում ենք եւ ուր ենք գնում։ Ես այդ ուր ենք գնումը ցավալիորեն տեսնում եմ ես բոլոր տարիների ընթացքում եւ անընդհատ խոսում եմ դրա մասին։ Յուրատուկ է, որ որոշ անձինք, որոնք նոր են բացահայտել իրենց համար Facebook կամ Instagram սոցիալական կայքերը կամ նույնիսկ YouTube-ը, հաճախ գրում են, բա ինչու չէիք խոսում, երբ այս խնդիրը կար։ Ես իսկապես զարմանում եմ, որովհետև անհնարին է մի ամբողջ հասարակությանը ամեն օր նույն բանը ասել։ Մենք ինքներս ենք ծանրանում։ Ես իբրև մարդ,
իբրև մտածող, զարգացող, առաջ խաղացում հուսով եմ ունեցող մարդ, ես ինքս ձանձրանում եմ նույն բանը անընդհատ ասելուց, մատնանշելուց, լինի իմ թերացումը, թե ուրիշի։ Ես մի բան հիշեցի, ամռանը այստեղ զրուցում էինք գրող Գուրգեն Խանջյանի հետ եւ մեջբերում արեց, ասեց այդ անընդհատ, որ ասում են, իսկ ուր են մտավորականները, ուր են մտավորականները, ասես դե ստեղ են էլի։ Եվ բան արեց, որ խոսում են, այլ բան է, որ այդ խոսքը տեղ չի հասնում, կամ միգուցե իսկապես լսելու խնդիր կա։ Բայց կրթության մասով լիովին համաձայն եմ, բայց փորձեմ հարցս կրկնել մի քիչ այլ ձևով։ Ես, դուք, մնացած մեր ընկերները, մեր պես մտածող մարդիկ, որոնք այն ու ամենայնիվ բոլոր դժվարություններով հանդերձ այդ գաղափարների կրողներն էին, որտեղ մենք թերացանք, որ ավելի երիտասարդ ծերունդներին, որոնք միգուցե դպրոցում դա չէին անցնում կամ բուհերում չէին անցնում, միգուցե մենք ինչ-որ ձևով պետք է այդ գիտելիքը, այդ պատկանելիության զգացումը փոխանցեինք մեր, ես իմ հոտվածներով, դուք ձեր դերերով, մեկ ուրիշը մեկ այլ բանով։ Լավ, եկեք բարձրաձայն մտածենք։ Իհարկե կա թերացման մեղավորություն։ Ես ինքս հենց հիմա ձեր խոսքի ընթացքում փորձում եմ քննել իմ մեջ, ինչն է իմ թերացումը եղել հիմնական, եւ ես գտա մեծամիտ վախը։ Հիմա արագ բացեմ այդ փակագիծը, թե չէ կոնտեքստից դուրս կհայտնվի։ Ես երբեք չեմ սիրել համագործակցել այս կամ այն պաշտոնատար անձանց հետ, որպեսզի դա չդիտարկվի կախվածություն։ Երբևէ դա չեմ արել, երբևէ։ Երբևէ ինձ համար որևէ անձնային բան չեմ խնդրել, երբևէ։ Եվ այդտեղ է սխալս եղել, որովհետև այն, ինչ ես արել եմ իբրև դասախոս, թատերական ինստիտուտում տասնյակ տարիներով դասախոսելով, այն, ինչ արել եմ իբրև բանախոս, տարբեր բուհերում բանախոսելով, երեք ժամ բանոց բանախոսություններով, ինչ է խոսքը, որտեղից է կառուցվում, ինչպես է պետք ճիշտ ու գրագետ ներկայացնել, ինչ է նշանակում լինել խնամված, բայց լինել ուղեղով, այլ ոչ թե ֆուտլյար, ինչ է նշանակում ընդհանրապես հաջողություն ասվածը, որ դա ինչ-որ գեղեցիկ գունավոր փուչիկ չէ, որը բերում է, ինչ-որ մեկը տալիս է քո ձեռքին։ Դա ամենօրյա առօրյա աշխատանքային բազում պրոցեսների միջով անցնել, թրծվելն է եւ ի վերջո բերել լավ որակյալ արդյունքի։ Եվ այս ամեն ինչը անհատական ուղղությամբ ենք մենք տարել միշտ, եւ դուք ձեր ոլորտում, եւ ես, եւ մյուսը երրորդը։ Մենք չենք ստեղծել համակարգ։ Եվ անգամ այն դպրոցները, որոնք մի ամբողջ դպրոց են, ելի համակարգ չեն։ Համակարգը հազար ներողություն օրինակիս համար Ամերիկայի Միացյալ Նահանգներում է գործում, երբ որ անգամ մեքսիկացու կամ հայի ազգությամբ հայի կամ մեքսիկացու երեխային տալիս են անձնագիր, այնպիսի մի հպարտությամբ նրան ներարկում են այդ դոզան կարևորության, որ նա դարձավ Ամերիկայի Միացյալ Նահանգների քաղաքացի։ Հետաքրքիր ֆենոմեն է, տեսեք, չկա ազգություն, բայց կա քաղաքացիության այդ ծանրակշռությունը։ Սրա վրա է հիմնված այդ ամբողջ պետության զարգացումը, լավ առումով չակերտավոր փափեությունը կամ գեղեցկությունը կամ չգիտեմ ինչը։ Սա է։ Մենք չենք կարողանում մոնետիզացնել հայի այն կարևորագույն արժեքային հատկանիշները, որոնք նա ունի, բայց ունի անհատը, չունի հանրությունը, որովհետև հանրությամբ պետք է զբաղվի համակարգը, ոչ թե անհատը։ Ես իբրև անհատ կարող եմ ազդել հանրության որոշակի շերտերի վրա կամ ենթաշերտերի վրա, որովհետև օրինակ ռաբիս երաժշտության սիրահարը երբևէ չի լսելու դասական երաժշտություն, դա նրա նշան չէ, հասկանում եք, մենք չենք կարող մեղադրել ոչ նրան, ոչ նրան։ Հիմա ապրում ենք ազատ երկրում եւ նա նախընտրում է այն, ինչը նախընտրում է։ Նույնքերպ եւ իմ խոսքը հասանելի կամ զգալի է որոշակի շերտերի համար։ Ես երբեմն, երբ իմ սոցիալական դաշտերի հետևորդներին դիմում եմ, միշտ շնորհակալությամբ եմ դիմում, որովհետև նույնիսկ պատահական այդտեղ հայտնվող մարդիկ շատ հետաքրքիր կրթական ցենզ ունեն եւ տարբեր են։ Տարբեր են հաճախ այն ակրթությունից, որի հետ ես կարող եմ բախվել, օրինակ մեքենա վարելիս, կամ օրինակ պատմական ինչ-որ ակնարկ քննարկելիս, այն ինչ-որ մեկի հետ, լինի Բրեստի պայմանագիրը կամ չգիտեմ որևէ այլ բան։ Եվ եթե հիմա հետ դառնանք, երևի մեր բոլորի խնդիրն է ազգային խնդիրը։ Միշտ սпасել մտավորականից քաղաքական քայլեր։ Իսկ մտավորականը ի՞նչ պետք է անի քաղաքական քայլեր։ Այո, նա պետք է լինի ակտիվ քաղաքացի, այո, նա պետք է հասկանա ամեն ինչից, քաղաքականությունը
այդ թվում։ Բայց եթե դիտարկենք, երբևիցե չպետք է Վահան Տերյանը լիներ ակտիվ Բրեստի պայմանագրի ստորագրման ընթացքում, չպետք է լիներ ակտիվ։ Եվ չպետք է լիներ Լենինին հարող ինչ-որ մեկը, նույն Չարենցը, չէ՞, հետո ինչպես հիասթափվեց բոլշևիզմից, ինչպես իրեն մեղավոր զգաց, ինչպես էր պաշտում Տերյանին, Չարենցը երազում էր տեսնել Տերյանին եւ մի անգամ իր կյանքում առիթ եղավ տեսնելու հերբից ու այդպես էլ չմոտեցավ, իսկ հետո որոշեց, որ որպեսզի ստեղծվի հետ հեղափոխական առողջ, ներեցեք, հեղափոխական առողջ պոեզիա, պետք է Տերյաններին վնասազերծել, հա, հերքել, մերժել։ Հիմա մենք բարերը փոխում ենք, տարեթվերը փոխում ենք, բայց էությունը նույնն է։ Այն ժամանակ 1918 թվականը թող լիներ, 17 կարծեմ, երբ Չարենցը տեսավ Տերյանին, հիմա էլ 2018 թվականն է, իսկ ո՞րն է տարբերությունը։ Է 100-ամյակների մեջ մենք նույն կետին, նույն կերպ սխալվում ենք, նույն կերպ սայթաքում ենք, մտավորականին ուղարկում ենք աշխարհը քաղաքական կարևոր պայմանագրեր քննարկելու, ասենք Կոմկուսի քարտուղարների մակարդակի վրա, իսկ քաղաքական գործչից ուզում ենք, որ նա լինի արտիստիկ։ Ինչ եք դուք խոսում։ Դուք հետաքրքիր բան ասացիք, ռաբիզ լսողը, որ դասական երաժշտություն չի լսում։ Եվ այստեղ մի բան հիշեցի, որ անունը չեմ տա, մենք երկուսը շատ լավ ճանաչում ենք, երկար տարիներ հեռուստատեսային ոլորտի ղեկավարներից է, եւ մշտապես ես իր հետ վիճում էի տարիներ առաջ 10 միգուցե ավել սերիալների որակի մասին, եւ միշտ հնչում էր այն պատասխանը, որ դա ռեյտինգային է եւ որպեսի TV-ին պահպանի իր մրցունակությունը եւ նաեւ մոնետիզացվի, եւ ես միշտ հակադարձում էի, ասում էի շատ լավ, դա թող լինի, բայց դուք նաեւ պետք է այլ ընտրանք առաջարկեք, որ մարդը ունենա ընտրության հնարավորություն, որովհետև եթե դուք միայն մի տիպի product եք տալիս, շատ հաճախ մարդը պատկերացում չունի անգամ, որ կա մեկ այլ product։ Հիմա կարծում եմ նույնը այդտեղ էլ է, հա, ռաբիզ լսողը, որը ամենևին վատ բան չէ, դա մարդու ընտրությունն է, ի վերջո ճաշակին ընկեր չկա, բայց միգուցե մենք էլի, հա, այդ հավաքական մենքը, մենք պետք է նաև իրեն այլ երաժշտության տարբերակներ էլ առաջարկենք եւ ինքը գոնե այդ ընտրության հնարավորությունն ունենա։ Գիտեք, գոյություն ունի իդենտիֆիկացիա, նույնականացում։ Մենք կարող ենք փորձել արտադրել Պարտադրանքի մասին չի խոսքը։ Հասկացա ձեր հարցը։ Մենք կարող ենք փորձել պարտադրել ինչ-ինչ մեխանիզմներով, որպեսզի անորակ երաժշտություն լսողը, չենք բնորոշի կոնկրետ ոճային բանով, փորձի լսել Կոմիտաս։ Բայց որքանով է նրա կենցաղավարության մեջ եւ իր ապրելակերպում այդ նույն Կոմիտասը։ Կա արդյոք։ Եթե չկա, ուրեմն Կոմիտասը կմնա լոկ գրադարանային նոտա կամ գիրք, ինչպես որ գրափարը մնաց իբրև լեզու, ինչպես որ պատարագին մասնակցող շատ հավատավոր տատիկը կեսից շատը կարող է եւ չհասկանալ, այլ ուղղակի բնազդային լինել։ Տեսեք, մենք խոսում ենք նորից ֆորմայի մասին, դա ձևն է։ Ես խոսում եմ բովանդակության մասին։ Մենք բոլորս թերացել ենք բովանդակային համակարգ դնելու, ներդնելու եւ դա զարգացնելու, դրա մեջ ապրելու մեջ։ Եվ ցավոք սրտի արտաքին ուժերի, լինեն դրանք հետաքրքիր նորություններ բերող թե բացասական, բայց արտաքին ուժերի ազդեցությամբ այս բոլոր տարիների ընթացքում այո, Հայաստանում ձևը կերավ բովանդակության եւ վերջ։ Քանի որ հեռուստատեսության մասին խոսեցինք, երբ պատրաստվում էի մեր զրույցին, հիշեցի, որ մի քանի տարի առաջ ես մեծ հաճույքով նայում էի ամենախելացի շոուն, որը դուք վարում էիք, եւ տպավորություն ունեմ, որ շատ մեծ հաճույքով էիք վարում, համենայն դեպս ես այդպիսի տպավորություն էի ստանում, եւ իրոք հանդավառվում էիք, երբ երեխաները իսկապես լավ էին արձագանքում։ Ինչ եղավ այդ հաղորդման հետ։ Նախ ես ուզում եմ ասել, որ իմ ամենախելացի շատ խելացի տղաներ զոհվեցին, եւ պատահական չի այդ, որովհետեւ նրանք եղել են իրենց ոլորտում որևէ կետում լավագույնը։ Ոչ թե զոհվել են դրա համար, են լավագույն, այլ լավագույնի պես են պահել իրենց, եւ եղել են հրամանատարներ, երիտասարդ, եղել են շարքային զինվորներ, թե, բայց իրենք իսկապես շատ 100%-անոց գրագետ ձևով ամեն մեկը իր դաշտում, իր տեղ մեկը կարող է հաշվարկողներ, մեկը կարող է նիմաց չբացեմ, իսկապես եղել են լավագույններ։ Եվ ես օրեր առաջ այստեղ հենց կինո Մոսկվայի մոտ հանդիպեցի երկու երիտասարդի, բոյով տեսքով
մտածան նազենյանքներ կարելի է ձեզ միրոպը, բայց իհարկե կարելի է, դուք մեզ կարող չի հիշեք, մենք ամենախելացիներից են։ Ես իհարկե հիշեցի հետո, ասելուց հետո, բայց հարցն այն էր, որ երբ նրանք առաջին եթերաշրջանին մասնակցել էին 4-րդ թե 5-րդ դասարան էին, նու կարող 6-րդ, հա։ Այսինքն իսկապես փոքր էին, անգամ դեռահաս չէին նորմալ։ Ու դուք պատկերացրեք իմ ուրախությունը, ես էլ ոգևորվել եմ, ու այդ նախագիծը ինձ համար շատ թանկ է, ահավոր սիրելի, լավագույն էտապներ իմ կյանքի, երբ ես պատրաստում էի վախից, գիշերները կարդում էի դպրոցական նյութեր, հետո արտադպրոցական, հետո կարդում էի այն թեմաները, որոնք վերցրել էին իմ ամենախելացիները, մանավանդ վերջին 3-րդ փուլում նրանցից յուրաքանչյուրը ընտրում էր անհատի կամ որևէ գիրք ստեղծագործական բան, եւ ամուր չլինի ասելը, որ տարիներ առաջ իմ երեխեքից մեկի ընտրությամբ ծաղիկներ Էլջերնունի համար, Դենիել Քիզի Նոբելյան մրցանակակրի, ես այդ ստեղծագործությանը ծանոթացա իմ մասնակիցներից մեկի շնորհի։ Ես այդ գիրքը հետո կարդացի մի շնչով ու հասկացա, որքան հասուն էին եւ են իմ երեխեքը, իմ մենասը, որտեղ իրենք իմն են, որ գալիս էին, մասնակցում էին, ու ես թվում է մի 20 տարի ավելի իրենցից ապրած սովորում եմ նրանցից։ Այ դա է ճիշտը, դա է կրթությունը եւ դա է զարգացումը մարդու։ Ու ես շատ եմ ցավում, որ մեր ժամանակակից հայկական իրականության մեջ դժվար է կամ չի լինում գտնել համապատասխան ֆինանսավորում ամենախելացին հեռուստախաղը նորից վերակերտելու, որովհետև դա Sony Pictures-ից գնված ֆորմատ է եւ տեխնիկան արդեն հնացել է, պետք է նորը գնել, եւ ուզում եմ ասել, որ այն 7 անհավանական եթերաշրջանները, որոնք մենք կարել ենք, եղել է իմ սիրելի անհավանական պրոդյուսեր Հասմիկ Մովսիսյանի շնորհիվ միայն։ Այդ շշմելու բան է։ Եվ այո, Armenia TV-ի համար դա յուրօրինակ մի այցեք հարթ էր այն ժամանակ, որը կարողանում էր ապացուցել, որ ոչ թե կիսածուր բերանով կիսագողական կերպարն է, որ մեր օրյա հերոսը ֆիլմային կամ եթերային, այլ ամենախելացին, երբ որ մենք գնացել էինք Սուրբ Սարգիս եկեղեցի, Արարատյան հայրապետական թեմում հանդիպման էինք, եկեղեցուց երեխեքս դուրս էին գալիս ու հավատավորն է ասում են, «Վայ, վայ, տեսեք, մեր ամենախելացիները, մեր ամենախելացիները»։ Գիտեք, դա շատ, չգիտեմ, ըստիս շատ մեծ բեկում էր այդ էտապում, մեծ բեկում էր, եւ աղջիկները արդեն ուզում էին մրցակցել խելքով, ոչ թե թեով ինչ անհամ վիդեոկան։ Եվ հեռուստատեսության թեման փակելով, հիմա մեծ բան կա, չէ՞, ցնայած մեծ չի, քննարկում կա, արդյոք մենք ինչ-որ դասեր քաղել ենք մեր պարտությունից, արդյոք բնականաբար չէ, այսինքն բնականաբար չէ, ցավոտ չէ, իմ համար ինդիկատորը նույն սերիալներն են, այս մեկ տարվա ընթացքում որևէ բովանդակային փոփոխություն չկա, այն ինչ քիչ առաջ նկարագրեցիք, այդ ծուրմուր խոսելով, ժարգոնով, հայտնվել է մի սերիալ, որի անունը չեմ տա, որը պարզապես իմ կարծիքով հայտարարություն է, միայն որպեսզի հասկանալի լինի դիտողներին, Լոս Անջելեսում է տեղի ունենում, ոչ թե Երևանում գործողությունը, եւ չգիտեմ, նկատել եք թե չէ, ես պատահաբար երևի 1-2 տարի առաջ նկատեցի, որ մեր հայկական սերիալներում դուք երբեք չեք տեսնի, ինչպես են մարդիկ աշխատում, գործողությունը կամ հերոսի կամ հերոսների տանն է կամ գրասենյակում, բայց գրասենյակում ինքը ուրեմն նստած է, շեֆը նստած է իր կաբինետում, եւ որևէ մի դրվագում չի երևում, ենթադրաբար նա ինչ-որ հիմնարկի կամ ընկերության ղեկավար է, ինչով է զբաղվում այդ ընկերությունը։ Եվ ես հասկացա, որ եթե խոսում ենք վերադառնելով կրթության բանին, հա, երեխաները չեն տեսնում աշխատանք եւ իրենց մոտ տպավորվում է, որ դե ինքը տենց շեֆա, բոսա, ինքը հարուստա եւ պետք է ձգտել այդպեսին դառնալ։ Այո ջան, մի բան ճիշտ եք ասել։ Ես աշխատել եմ տարբեր TV-ներում ու գրեթե բոլորի ղեկավարների կամ սեփականատերերի հետ ունեմ շատ բարի դրացիական հարաբերություններ։ Եվ մեր կոնֆլիկտայինությունը սկսվում էր այն պահից, երբ նրանք ինձ համոզում էին, որ այո, այն ինչ անորակ է, բերում է ռեյտինգ եւ բացառություններ լինում են։ Նրանք միշտ դա ասում են, չգիտեմ, հաջողախոսություններ, թե ուղղակի ինձ կարճելու տարբերակ։ Ես ցավալիորեն պետք է ասեմ մի բան, մի հարցում նրանց հետ համաձայնում։ Միշտ չէ, որ հեռուստատեսությունը պետք է լինի դասյարակողի դերում։ Գոնե ոչ մասնավոր հեռուստատեսություն։ Ինչու՞, որովհետեւ նրանք ունեն սուղ միջոցներ։ Նրանց հիմնական գործատուն գովազդն է, այսինքն հովանավորը, որոշում է,
որն է ավելի դիտարժան, որովհետև massայական բնույթ է կրում, այ մենք հիմա շատ կարևոր կետի ենք հանգում։ Massայականությունը, այո, ապահովում է դիտարժանություն։ Եվ երբևէ լավ երաժշտությունը չի պատկանում բոլորին։ Սինգը, եթե ես խոսում եմ Սինգի մասին, հա, որ չնեղանամ մերում։ Սինգը, եթե ժամանակին չերկեր Desert Rose-ը արաբական այդ ուղղվածությամբ, գուցե չդառնար այդ պիկերը ունեցող Սինգը, էլի կմնար ինձ համար պաշտելի երաժիշտ, բայց չեր դառնա ուրիշ Սինգ, եւ երբևէ միևնույնը չի դառնա Beyoncé։ Հիմա վատ է, լավ է, ճիշտ է, սխալ է, աշխարհը փոխվել է։ Վերադառնալով սերիալներին, ես պետք է հակադարձեմ, որ սերիալները իհարկե նաև ռեժիսորական կամ սցենարիստական աչք ու ականջ են, եւ վերջերս երջանկության մեխանիկան ստեղծվեց Հրաչ Քեշիշյանի բացառիկ գեղագիտությամբ, այստեղ ինչ են նշում հենց Հրաչին, որովհետեւ որքան էլ գեղեցիկ գրել էր Անահիտ Աղասարյանը, Հրաչը հանեց երջանկության մեխանիկան իր կենցաղային վիճակից, բայց ցույց տվեց աշխատանք, ցույց տվեց գաղափարային ու բոլոր հարցերում պայքարող մարդկանց, տարբեր մասնագիտությունների ու տարբեր ողբերգական էտապներով անցած մարդկանց, լինի Վարդան Ամնը կրող առանց ոտքի պատերազմից վերադարձած երիտասարդը, որը անընդհատ սիրով է զբաղվում, գժիպես սիրում է կյանքը, բայց գիշերները ունի այդ վախենալու երազների սարսափը, հա, թե բաժանված մի կնոջ, իմ հերոսուհին էր այդպիսին, որը ունի 3 երեխա, ամուսինը միջին վիճակագրական անհամ տականք էր, ոչ մի առանձնատուկ բան, ինչպիսիք շատ են այսօր մեր հայկական իրականության դեպ, եւ այդ կինն էլ պայքարում էր, որ իրեն չդիտարկեն միայն որպես մարմին, այլ դիտարկեն իբրև մասնագետի, որովհետեւ պարզ է, չէ՞, որ ուր գնում էր, առաջինը տարօրինակ առաջարկներն էին, եւ այդ համակարգի դեմ պայքարելով նաեւ իր տան հարցներ հիմքում դրված, որ պետք է արդարացիորեն վերադարձնի իր տունը, որը ապօրինի կերպով տվել էին ուրիշին, ինչևիցե եղավ բարի ավարտ, ինչը իմ կյանքում գոնե չի լինում ոչ մի կերպ, եւ հուսով եմ մեր երկրում էլ մի օր կլինի այդ happy end ասվածը, եւ մենք փորձեցինք այդ սերիալով կոտրել շատ կարծրատիպեր, կոտրել աշխատող կնոջ հետ կապված շատ բաներ, կոտրել բաժանված կանանց նկատմամբ այդ տհաճ, զզվելի մտածողությունը, որ նրանք այլևս իրավունք չունեն ունենալու երջանկություն կամ միայն երեխաներով պետք է ապրեն, կամ ինչպես մարդ ապրի միայնակ, ընդհանրապես, նույնիսկ եթե հանուն երեխաներ, ինչպես անընդհատ լինի միայնակ, կին թե տղամարդ։ Այսինքն մեր, որ ասում եք, որտեղ ենք թերացել, մենք տանել չենք կարողանում մեր թերությունները, որովհետև չենք էլ բարձրաձայնում դրանց մասին, որովհետև վախենում ենք նույնիսկ գիտակցել, թե ինչ թերություն ունենք, լինի անորակ երաժշտություն, լինի տան կենցաղային պայմաններում մեր խայտառակ կենցաղաբարությունը, իրերով խճողված ու նյութի մեռած, մենք ընդհանրապես հոգևորի հետ ոչ մի աղերս չունենք։ Ես իհարկե չեմ ասում համատարած բոլորին, իմ խոսքերը վերաբերում են հիմնական տարբեր խմբերի, բայց ես համաձայն եմ եւ կարծում եմ, որ եթե մի փոքր փորձեմ ձեր միտքը զարգացնեմ, իհարկե դա հայերին բնորոշ չէ, դա մարդուն է բնորոշ, որ մարդը ցանկացած բարդ իրավիճակում փորձում է 1001 միավոր մեղավոր գտնել իրեն ամենավերջին հերթին։ Ես դա համաձայն չեմ։ Մարդը ու հայը տարբեր էակներ են։ Ինչու՞։ Մարդիկ տարբեր են, հայերը կոնկրետ։ Ինձ համար հայը երբևիցե չի կարող լինել ուղակի, նա կոնկրետ է, հասկանում եք, ես հայ եմ։ Ես ապրում եմ հայերի մեջ, ես ապրում եմ Հայաստանում, ես այդ թերությունները ապրում եմ հիվանդագին կերպով։ Ինձ երեկ իմ ավակ ընկերներից մեկը թեթև ծաղրանքով ասաց, դու ունես ահավոր խնդիր, դու անընդհատ ուզում ես բոլորին փրկել։ Չէ, ես ինձ եմ ուզում փրկել, իրականում, որովհետև երբ որ ես տեսնում եմ դիմացինի անընդհատ չզարգանալու եւ իր սխալները ուրիշի վրա բարդելու խնդիրը, ես հասկանում եմ, որ այդ մարդը ինչքան էլ վատը լինի ու ես նրան փորձեմ հերկել իմ մեջ, բայց իմ արյունիցը չէ։ Խնդիրն այն է, որ մարդիկ շատ հաճախ ձգտում չունեն։
Մենք բոլորովին վերջերս մինյութ էինք արել պատերազմում զոհված տղայի հայրը, որը հայրը ևս որպես կամավոր մեկներ էր պատերազմ և ծանր վիրավորում էր ստացել, որդու անունով բարեգործական հիմնադրամ է հիմնել և որի գլխավոր նպատակն է տեխնոլոգիական կրթություն տալ պատերազմի մասնակիցներին, հաշմանդամ դարձած տղաներին։ Եվ ինքն է խոսում այդ հոդվածում մի բանի մասին, որ ես ինքս միշտ մտածել եմ, որ ինչպես կարող է այդքան երիտասարդ տղա տաքսի վարի այ Երևանում, որովհետև ձգտումը չկա, որովհետև դա ամենահեշտ ձևն է, ինչ որ ամենանվազագույն ոնց որ ապրուստի գումարը վաստակել, չնայած այդ երիտասարդ տղաները և խելք կարող են ունենալ և շնորհք ունենալ, կարծում եմ այստեղ է խնդիրը, որ մենք հարմարվել ենք այդպես սենց յոլ և իր բարերն է, և ասում եմ, որ մեր ամենամեծ խնդիրներից մեկն է, որ մենք յոլա ենք գնում, մենք չենք ապրում։ Լոնդոնում տաքսո վարորդները ամենալուրջ ու կարևոր անհավանական կիրթ մարդիկ են, որտեվ դա իրենց պրոֆեսիոնալ աշխատանքն է, որտեվ դա մասնագիտություն գրողը տանի։ Մենք Հայաստանում ունենք մի մեծ խնդիր, մենք անընդհատ ուզում ենք ապրելի պրեֆսոցիալիստներ, բայց հայտնվել ենք կապիտալիստական մի քաոսի մեջ, և այդ արանքում կորցրել ենք ամենակարևոր հիմքը՝ մասնագիտացումը։ Ինչի մասին են այսօրվա մասնագետները, ինչի մասին է մարդը այսօրվա հայը, որը ապրում է լինի այստեղ, թե Ամերիկայում, թե Ռուսաստանում, և ինչի համար են այսօր աշխարհով մեկ ստեղծվում այդքան մոտիվացիոն նյութեր, խոսքեր, ես ինքս իբրև բանախոս, անընդհատ ինչ-որ բզում եմ, մոտիվացնում եմ, բան, հետո մեկ-մեկ գալիս են տուն, նստում եմ այսպես հոգնած, ասում եմ, մեկը լիներ ինձ մոտիվացնել, որ չհուսատվեի։ Մենք մասնագիտացումը պետք է չշփոթենք պահի սիտուատիվ եղած գործի կամ մի քիչ կողքից փող աշխատելու հետ։ Այ այդ մեծ հարց է։ Տեսեք, դպրոցը ավարտելով երեխան իրականում կանգնում է տուպիկի առջև, նա չունի մասնագիտացում, նա չգիտի ուր է ուզում գնալ ընդունվելու, որովհետև կան մոդան, կա ծնողների ճնշումը, կա օբյեկտիվ իրականությունը, որը վարձն է, փողը, բան, ինչպես է պարագայիներ օրինակ, որ ես ուղղակի չկարողացա ընդունվել Բրյուսել, վախենալով, որ կընդունվեմ վճարովի ու չենք ձգի այդ էտապում, ու համել կեսից հասկացա, որ մի տեսակ քչություն է անում, այդքան չի հերիքում ինձ մենակ լեզուն։ Բայց եթե ես ունենայի այսօր երկրորդ կյանք, ես երևի չէի ընդունվի թատերական ինստիտուտ, ես կգնայի ճարտարապետական օրինակ, ծանսպասելի։ Սոցիալական ցանցերի շնորհիվ մշտապես տեղյակ ենք մեր ընկերների ծննդյան օրերի մասին, իսկ հարազատ մարդկանց իհարկե միշտ ցանկանում ենք լավ նվեր մատուցել։ Սակայն ամենօրյա զբաղվածության պայմաններում, որին հաճախ գումարվում է նաև կարմիր թելի նկարահանումը, դժվար է ժամանակ գտնել, խանութ այցելել և նվեր ընտրել։ Արարատ թանգարանի օնլայն խանութում ներկայացված է Արարատ կոնյակների ամբողջ ընտրանին։ Ավելին, այստեղ կարող եք նաև բացառիկ նվեր պատվիրել։ Լեգենդար հայկական կոնյակ անվանական շշով։ Ահա, իմ նվերը հասավ Օբելյարին, կարող եք նաև դուք օգտվել։ Արարատ թանգարանի օնլայն խանութի հասցեն կարող եք տեսնել այստեղ, ինչպես նաև նկարագրության մեջ։ Այս ամռանը Նյումեկ հրատարակչությունը գրքի փառատոն էր կազմակերպել և այնտեղ զրուցելով մեր Bravo M-ի հետ, դուք մի այսպիսի բան էիք ասել, փոքրիկ մեջբերում եմ ուզում անել։ Մենք պետք է հիմա որոշենք, թե որն է մեր ազգային տեսլականը, թող լինի հեքիաթի միջոցով, թող լինի իրապատումի կամ երկխոսության, բայց ինչ-որ գրավոր ձևով պետք է ամրագրվի մեր ազգային տեսլականի հիմքերն ու ներարկվի փոքր տարիքից, քանի որ մեծահասակն արդեն ունի իր կարծրացած արժեհամակարգը վատ թե լավ, այսքան էլի կրթության մասին է։ Հիմա եթե պատկերացնենք, որ դա դուք էիք գրելու, որոնք կլինեին օրինակ կարևորագույն 3-5 կետերը, որոնք այդ փաստաթղթում տեսլական ասենք, հայեցակարգ ասենք, կոնցեպտ ասենք, դուք 100% կասեմ, ես ամեն ինչ կանեի, որպեսզի այդ հեքիաթ պատումի մեջ երբևիցե չլիներ կույր վստահությունը թշնամու նկատմամբ, և հակառակորդի չէ, թշնամու, որտեղ դրանք երկու տարբեր հասկացողություններ են։
Սասունցի Դավթի էպոսից սկսած մինչև որևէ հեքիաթ, վերցրեք ցանկացած հեքիաթ։ Ես որ փոքր էի, կարդում էի բոլոր հեքիաթները, որոնց գոյություն ունեին աշխարհում, ուկրաինական, չեխական, հայկական, ու մեր տան ամբողջ հեքիաթների գիրքեր, ու ես իսկապես գժպես այդ հեքիաթները կարդում էի։ Ու ինձ համար շատ հետաքրքիր էին հայկական հեքիաթները, օրինակ Ժուժկալ Թագուհին և նրա 3 տղան, կամ մի մարդու մասին, որը որ ճանապարհ է որոշում գնալ և իր հետ վերցնում է իր ընկերոջը, ու ճանապարհին պարզվում է, որ 3 տարբերակ կա ահեշտ գնալու, ու կյանքում պիտի գիշերը չմտնես ջուրը, որովհետև չգիտես ինչ ջուր է, խորն է, ցամաք է, ծանծաղ է, պետք է չքնես, չգիտեմ, բաց երկնքի տակ, որովհետև չգիտեմ ինչ վտանգներ կան, և միշտ վերցնես հետաքրքիր զրուցակցի հետը, որ ճանապարհը կկարճվի։ Օրինակ, հիմա մեր հեքիաթների ու պատումների մեջ պետք է լինի հստակ գրադացիան, որն է թշնամի, այն, որը քո ազգային պատկանելությանն է վտանգավոր, այն է թշնամի նաև կամ այն է երևույթն է նաև, որը որ զարտուղի ճանապարհներով թաքուն, ոչ միշտ ճակատային, կարող է հայտնվել քո ամենամտերիմ ընկերոջ դերում, բայց իրականում քայքայել քեզ ներսից, դրանք կարող են լինել տարբեր կազմակերպություններից, մինչև անհատներ, իսկապես դու քեզ վատ ես զգում, արի գնանք այսօր, չգիտեմ, տասնյակի, վերջակետ, կամ դա կարող է լինել, վերջը, հստակ տարանջատումը ինչ է կամ ով է թշնամին, այն, ով վնասում է քո ազգին, վնասում է քո պետությանը, քո պետականությանը, դա տարբերակ է գելի, և ի վերջո, որը քեզ օգտագործում է։ Ինձ չէ կարծում, որ նախ և առաջ մենք պիտի, մենք մեր ձևակերպումը տանք հետո թշնամուն։ Որովհետև քան որ մենք չենք կարողանում հասկանալ ինչ ենք ուզում ես կյանքից, մենք պետք է սկսենք բրուկից, բրուկը ասում էր ատաբրատնը հետադարձից, մենք պետք է սկսենք բացասել այն ամենը, ինչը չենք ուզում։ Հայը երբևիցե չի անում ընտրություն, նա միշտ թողնում է վերջում, դե ինչ կմնա։ Եկեք նայենք պատմական օրը, եթե մենք անեինք ընտրություն, մենք կունենայինք մի 10 անգամ բաշապարան, ոչ թե մեկը, նույնիսկ սարդարապատը, մենք չենք սպասի, որ արդեն քայքայված Օսմանյան Թուրքիան կարողանար ծվեն-ծվեն անել նույնիսկ ռուսական ցարական կայսրության պես հզոր մի էլեմենտի։ Մենք, այո, հայերս, մենք չենք սպասի, որ վրացական 18,000 զորք ուղղակի հետ նահանջ ունենար, և մենք չունենայինք այն Արևմտյան Հայաստանը, որի համար դեռ բանակցում էին այն ժամանակ։ Եվ մենք չենք ունենա մեր այդ տարօրինակ հատկությունը դնելու տեղանունները մեր կորցրած հայրենիքի, կորցրած տեղանուններով, լինի դա Իսպահանը, որը չգիտես ինչու ասում ենք նոր ջուղա, ինչ ջուղա, ժորջան, Իսպահան է, դա պարսկական քաղաք է, եթե մենք ջուղայեցիկ գաղթել են, եկել են, փախ են եկել են, հաստատվել են Իսպահանում, և անունը դնում են նոր ջուղա։ Մի օր իմ լրագրողներից մեկը հյուրեր եկել, իսպահանցի, շատ լուրջ հետաքրքիր մարդ էր, և գրած էր գրքի վրա նոր ջուղա։ Ուղղակի հարցրեցի, ասի երեխեք, իսկ գիտեք նոր ջուղան որտեղ է, դե չէ, բան, սկսեցին կմկմալ կասկածել, բան, այն որ խաչքարերը ջարդել, ասում չէ, դա հին ջուղան է։ Ուրեմն նոր ջուղան որպես ֆիզիկական վայր, տեղանք, գոյություն չունի։ Արա ջան, քանի դեռ մենք չենք կարողացել ձևակերպել, ի՞նչն է մեզ խանգարում, որն է մեր խնդիրը, թշնամուց մինչև մեր ուղղակի ներքին հիվանդություններ, մենք չենք հասկանա, թե մենք ինչ ենք ուզում։ Այդ ձևակերպման մասին ես անընդհատ գնում գալիս եմ այդ թեմայի շուրջ, և ինձ թվում է, որ խնդիրներից մեկն այն է, որ մենք փորձում ենք շատ բարդ ձևակերպում տալ իրականում պարզ բաներ։ Ես հեշտ եմ ձևակերպում։ Այսինքն մենք չենք կարողանում ձևակերպել, որ եթե մենք հայ ենք, մենք ուզում ենք այստեղ ապրել, ինչու ենք մենք դա ուզում անել, և այստեղ ապրելով մենք ինչին ենք ձգտում։ Այսինքն մենք փորձում ենք անընդհատ այդ հենց հայեցակարգային մոտեցում ձևակերպել, և մենք չենք կարողանում դա բերել օրինակ ընտանիքի, ընկերական շրջապատի օրինակով դա կառուցել։ Մենք անընդհատ այդ հայեցակարգեր ենք գրում, մշակում, բայց մարդկային բան չի մնում մեջը։ Ես ձեզ մի բան ասեմ, երևի ամենամեծ վատություններից մեկը հային եղել է նրա երկխաղաքացիության իրավունքը, երևի ամենամեծ վատություններից։ Ես չգիտեմ, գուցե հիմա շատերը մեղադրական տես, մեղադրեն ինձ այս խոսքի համար, բայց այն պահից, որ դու
ամեն դեպքում մի ոդկդ պահում ես հարևանի սարի վրա, որ կարող է հանկարծ պետք լինի լոնկանես ու հետ մեզ է մյուս սարի վրա, այդտեղ արդեն դու չես հաստատվի հիմնավոր կերպով էլի քո տեղում, ինձ թվում է սա խնդիր է, այսինքն միջին վիճակագրական հայը ապրելով նույնիսկ Հայաստանում ամեն դեպքում պարզ է, որ վատ կյանքից, լավ կյանքից չէ այդ վախը իր մեջ, ամեն դեպքում փորձում է ուրիշ վայրում արդեն իր տարածությունները շոշափել, հասկանալիս, որ հանկարծ մի բան են չլին, կլպ գնացինք Ամերիկա կամ Ռուսաստան կամ միևնույնը։ Հիմա հարց, մենք որևէ թվականից սկսած անընդհատ գաղթում ենք, հետ ենք գաղթում, առաջ է հետ, ինչ որ մի օր այս մոլորակի վրա ուղղակի տեղ չի մնա, չէ, չեն կարող բոլորը անընդհատ գաղթել ինչ որ մի երկիր կոնկրետ։ Հիմա հարց, որն է հայի ապրելու իմաստը, պարզ հարց, առաջան, որն է մեր ապրելու իմաստը, որ մենք արթնանանք, ուտենք, քնենք, գնանք աշխատանքի, ունենանք երեխաներ, հետո ինչ անենք, պարենք սասնապարը որտեղ Կանադայում, հետո ունենանք հայկական սիրուն խմբակներ, ձեր պատասխանը որն է այդ հարցին, այդ հարցի պատասխանը մենք պիտի գտնենք, մենք ինչի համար ենք ուրախ կամ հպարտ, այդ բառը սարսափում են այդ բառից, մենք ինչ ենք հպարտ, որ հայ ենք, ո՞ր արժանինքների համար, պիտի հասկանանք։ Ես կարծում եմ, որ եթե փորձենք պարզեցնել լավ իմաստով, եթե մենք կարող ենք ապրել այս հողի վրա, եթե մենք կարող ենք այս հողի վրա բարիք ստեղծել, ամենատարբեր, հա, դա կարող է եւ խաղող աճեցնել լինել եւ դերասանական խաղն է բարիք եւ աճեցնում են աշխարհում բոլորը, ինչով ենք մենք առանձնահատուկ, իսկ ինչի այ միգուցե այդտեղ է մյուս սխալը, ինչու ենք մենք ուզում անպայման առանձնահատուկ լինել, հալելույա, հենց այդ մեր բոլոր ըստիս իմ շատ անորակ կարծիքի բանով եմ ասում, շատ մեծ խնդիրը մեր անընդհատ առանձնահատուկ լինելը, իսկ մենք առանձնահատուկ ենք դեռ մի հարցում, միամտությամբ, բացարձակ միամտությամբ, անխելքությամբ, հաճախ մեր պատմությունը ուղղակի չհիշելու, Համիդյան ջարդերից մինչև վերջնական հայոց ջարդեր մի քանի տասնյակ տարիներ էին արանք, 1915 թվականի ջարդերից հետո 1918 թվականի արդեն առաջին հանրապետության ստեղծում եւ բան Բրեստի պայմանագիրը մնացյալ, ընդամենը 2 տարի արանքում ինչ էին անում հայերը, արդեն շատ ակտիվ աշխատում էին ուրիշ կերպ, նույն բան ինչ հիմա է տեղ ունենում, մենք արագ որոշում ենք, որ ոչինչ տեղի չունեցել, ինչը նաեւ մարդկային է, որովհետեւ դու չես կարող անընդհատ ցավի մեջ ապրել, բայց լավ է ցավի դարմանը եթե դու չունեցար, վաղը չէ մի օր գալու է էլի այդ ցավը քեզ ապտակի, ինչպես որ լինում է անընդհատ, եւ արդեն 100 տարի անց չէ, 50 տարի անց չէ, ընդամենը մի տարի անց կամ մի տարի մի ամիս անց։ Ես կարծում եմ խնդիրն այն է, որ առանձնահատուկ լինելու ցանկության մեջ որևէ վատ բան չկա, ահա որ վատ բան է, եթե դու կարողանում ես դա հիմնավորես, եթե դա վերացական եւ իրացիոնալ ցանկություն է լինել առանձնահատուկ, ինքն եթե դու որևէ բան, ախր եթե մարդը տարական իր մարմնի հարցերը չի կարողանում լուծել, մի տձև մարմնով նստած է, ինքը իրեն առանձնահատուկ է զգում, տձև ոչ թե որտեղ բնությամբ է այդպես ծնվել, այլ որովհետև որոշել է, որ պետք է ձեր ասած սերիալային հաճախ ներկայացուցիչ կերպանից պետք է աթոռին սոսնձված մնա ու ոչ մի հանկարծ ավելորդ շարժում չանի, որտեղ աշխարհը պտտվում է շուրջը, ուրեմն առանձնահատուկ է, այդ առանձնահատկությունը սպանում է մեզ բոլորիս, որովհետև երբ որ դուք, ես կամ բազում իմ ուսանողներից 124 ժամ աշխատում են իրենց վրա եւ փորձում են իսկապես զարգանալ, իսկապես լինել որակյալ մարդ առաջին հերթին հասարակության համար, իրենց ընտանիքի համար, աշխարհի մակարդակով, ոչ թե լոգ Հայաստանի մեր փոքր հաճելի ընկերական միջավայրում, իսկապես դառնալ կարևոր միավոր եւ ունենալ աշխարհի հետ համահունչ հարաբերություններ, այս մակարդակում է պետք դառնալ առանձնահատուկ, այլ ոչ թե քո տանը նստած իմ երեխան ենքան շնորհքով է բանաստեղծություն է ասում, բոլոր երեխաները ասում են բանաստեղծություն, դա մանկապարտեզային ծրագիր է, ժողովուրդ, այդ առանձնահատկությունը մեզ կուրացնում է, մեզ մեծամտությամբ սպանում է, մեր գոռոզությամբ, փառասիրությամբ, քրիստոնեական են ամենավատ մեղքով մեզ քայքայում է, եւ մենք իսկապես առանձնահատուկ ենք մի հարցում, բացի միամտությունից, մեր լավատեսությամբ, որը հաճախ խափեություն է, ոչ թե հիմք ունեցող երևույթ։
Ցավոք սրտի, այո, եւ վերջի 1 տարին, եւ այսինքն եւ պատերազմի ընթացքը վերջի 1 տարին է այդպես ցցում, եւ ես կարծում եմ, որպես վերջաբան, բնականաբար մեր այս զրույցի ընթացքում մենք չենք կարող եւ չենք էլ պատրաստվում, այն ինչ որ դեղամիջոց առաջարկել, բայց կարծում եմ, որ իսկապես, եթե դուք հայտնի մարդ եք, դուք Instagram-ում 500,000 հետևորդ ունեք եւ բնականաբար դուք կարողանում եք ազդել մարդկանց վրա, ես կարծում եմ, որ մարդիկ պետք է հասկանան, որ իրենք պետք է ջանք գործադրեն, իրենք պետք է շատ ավելի շատ աշխատեն, որովհետեւ ցավոք սրտի ես վերջին տարիներին քանիցս համոզվել եմ, որ մեր աշխատասիրությունը ցավոք սրտի հիմա ավելի շատ միֆ է, քան իրականություն, որովհետեւ դարձյալ ոնց որ մարդիկ ուզում են քիչ աշխատել, բայց շատ վաստակել, չհասկանալով, որ չկա նման բան աշխարհում։ Եվ եթե մենք ուզում ենք իսկապես անունը դնենք առանձնահատուկ կամ անունը դնենք որակյալ կյանք ունենալ, մենք իսկապես պետք է շատ չարչարվենք եւ աշխատենք։ Դա է միակ տարբերակը, իմ կարծիքով, չգիտեմ կամ համաձայնեք։ Ես խնդրում եմ, եկեք չարչարվել, բառը հանենք։ Հանեցինք։ Ահա, այ հիմա եթե ունեմ 2 րոպե, ամփոփեմ, տալով ոչ թե դեղամիջոց, չէ, ես նման մեծամիտ բան չեմ ասի, իսկապես դեղամիջոցը տարիների վեր անխոնջ աշխատանքն է, անհոգնել աշխատանքը եւ համակարգային հարցերով լուծելը, հա, այսինքն, բայց դա պետք է կարդալ, շատ-շատ կարդալ, ոչ թե միայն լավ որակյալ գեղարվեստական գրականություն, պատմական փաստեր կարդալ, հա, ունեցած հաջողություններ տարբեր օտարազգիների, կամ նույն ինչու է Ալեք Մանուկյանը հաջողել դրսում, հենց այդ պարզ օրինակներ հայկական, և ինչու է Մանթաշովը մահացել այստեղ աղքատության մեջ, կամ ինչու է Գալուս Գյուլբենկյանի պատկերասրահը Պորտուգալիայում այդքան հաջող, և նրա հիմնադրամը գործում ու չի տալիս հայերին ֆինանսավորում, ենթադրենք, և ինչու այստեղի բարերարներին ամեն երկրորդը փորձում է անիծել, թաղել կամ բան, էական չի նրանց մակարդակը, որակը, ես խոսում եմ կոնցեպտների մասին, պետք է շատ կարդալ, ահա որ շատ, պետք է հասկանալ դուք ձեր գործի մեջ, ուր եք գնում, լավ, ես այս գործը արեցի, ինչու եմ տանջվում, եթե տանջվում եմ, ուրեմն ինչ-որ միտեղ սխալ գործ եմ ընտրել, տանջանքը էներգիա է տանում շատ, և հոգևորությունը ինքնին արդեն ունի այդ տանջանքի բաղկացուցիչը, պետք չի դրանից առավել տարապել, այլապես մենք իսկապես չենք շարժի այդ սայլը տեղից, ես օրինակ իմ որևէ գործունեության մեջ չեմ տանջվում, ես շատ սիրում եմ այդ աշխատանքը, հա, ահա որ հոգնում եմ հետո, ոտքերի ցավից մինչև ողնաշարի հարցեր կամ տեսողության կամ մենթալ խնդիրներ, բայց ես այդ էտապում պրոցեսի մեջ չեմ տանջվում, վայելում եմ, որովհետև մինչև այդ աշխատել եմ, որպես այդ պահը ունենա, հիմա, կարդալ ահա որ շատ, այ այդքան, 4-5 անգամ, գրել, ոչ մեկ մեզնից չի հիշում ամեն ինչ, գրեք մեկ-մեկ, վերցրեք նոթատետրը և գրեք օրագիր, ինչի մասին էր ձեր այսօրվա օրը, հետո հաջորդ օրը, հետո երրորդ օրը, և համեմատեք, եթե 3 օրվա մեջ դուք չունեք գոնե մի փոքր աճ, ինքները ձեր նկատմամբ, ուրեմն կներեք ապրել եք իզուր, այդպես սուրտն այնք էլի, վերցրեք, գրեք կարևոր էտապները ձեր կյանքի, իսկապես ամրագրեք, մենք չենք հիշում, մոռանում ենք հետո, մեր ցավն էլ ենք մոռանում, գրեք այն ցավերը, որոնք ապրել եք, որ հիշեք, գոնե փաստացի հիշեք, ոչ թե մնա ձեր հոգեբանության մեջ ու ձեզ քայքայի, երբ որ լավատես եք ինչ-որ բանի վերաբերյալ, փորձեք սթափ լինել, ադեկվատ, և գրեք դրա հակադիր կողմերը, 10 կետից, կարող եմ 10 կետով լավատես եք, ես ամեն գնում ենք, մտնում ենք շուշի, և եկեք ավելի սթափ նայենք մյուս 10 կետով, լուր, ցավոտ է շատ, բայց ավելի ազնիվ է, և վերջապես, եթե մենք չունենանք մեր նկատմամբ ազնվություն, մենք երբևիցե չենք կարողանա հասկանալ, թե որ բժշկին դիմել, իսկ եթե բժշկը մեզ ասի, գիտեք, հա, դուք 4-րդ ստադիայում եք քաղցկեղի, բայց դեռ ունեք մի օր, եկեք, կարող եք շատ սիրուն ապրել, դա չի նշանակում, որ մենք չունենք քաղցկեղ, իսկ եթե ունենք քաղցկեղ ու բժիշկը կարող է ասել, գիտեք, դուք կարող եք ապրել մի օր ծխելով, խմելով, ինչ ասես անելով, բայց մենք կարող ենք ձեզ փորձել բուժել, և դուք ապրեք մի տարի լիարժեք կյանքով, բայց ծխելը հանենք, օրինակ, բաղադրատոմսը մեր, ինքներս մեր նկատմամբ ազնվության մեջ է, ու ոչ թե որ ինձ մեկը լսի, ասի, այ ճիշտ բաներ ա խոսում, հա, ու ինքը գնա ապրի հակառակը, չէ, ինքը իրեն անդրադառնա, ու եթե ես սխալ եմ իր կարծիքով գաղափարապես, փորձի հասկանալ սխալը որտեղ է, և ինձ մատնանշելով ինձ էլ շտկի, ոչ թե թաղի միանգամից կամ խաչի անվերադարձ,
մարդկային օրեն շփվենք հասկանալ, որտեղ այս կգժվեմ մի օր, մենք պիտի վերջը պիտի բուժվենք մի օր արա։ Իհարկե։ Եվ ես կարծում եմ, որ հիմա մի այլ բան եմ ես նկատում, նաև այդ ինքնա Խարազանո։ Հա, շատ-շատ է։ Դա դա կար մի շրջան, որ դա պետք էր օգտակարեր, բայց հիմա կարծում եմ դա կոնտր պրոդուկտիվ է եւ դրանից պետք է դուրս գալ։ Չի, հոգեվոր մարդկանց մոտ է ինքնախարազանումը։ Հա, բայց դա էլ պետք է չափավոր լինի։ Ես օրինակ ավելի շատ կնախընտրեմ, որ մարդիկ ձեր խորհուրդներին հետևեն, օրինակ շատ կարդալը, միանշանակ եւ մարդիկ ուղակի չեն հասկանում, որ մեր մյուս խնդիրը, ես անընդհատ ինչ-որ խնդիրներ եմ մատնանշում, երբ որ դու չես տեսնում մեծ պատկերը, դու չես կարողանում ճիշտ որոշում ներկայացնել։ Մենք Մարակերտի մեջ ենք։ Այո, այդ մեծ պատկերը տեսնելու համար, այո, պետք է եւ շատ կարդալ, եւ շատ ճանապարհորդել, բնականաբար ճանապարհորդել ավելի դժվար է եւ ավելի ծախսատար է, քան կարդալը, բայց կարդալը այսօր մարդիկ հասնում են աշխարհի ծայրը։ Արդեն ոչինչ դժվար չէ, եթե կա մի հատ փոքրիկ հեռախոսի կտոր, մի խազ ինտերնետով։ Թող չասեն այդ։ Շատ շնորհակալ եմ այսօրվա զրույցի համար եւ իսկապես հավատում եմ, որ կլինեն մարդիկ, որոնք ձեր խորհուրդներին կհետևեն։ Ես հավատում եմ, գիտեք, հայի վերապրելու բացառիկ կարողությանը։ Դա եղել է դարերով, ես չգիտեմ ինչի վրա է հիմնված, որովհետեւ քննարկելով հասկացանք, որ չգիտենք ինչի վրա է հիմնված։ Եվ նույնիսկ քրիստոնեությունը չի, որքան էլ ցավալի չի ինձ համար էս։ Մենք ունենք վերապրելու անհավանական հատկություն։ Ես իմ հույսը այդ հատկությունն է մեր։ Իսկ մնացածը պետք է գտնել կարող մարդկանց եւ դնել համակարգային հիմք ու դժվարությամբ, բայց մի օր էս կյանքում ճեղքել էս պատնեշը։ Շնորհակալ եմ։ Շնորհակալ եմ ես։